Դա։ Չէ, չէ, խարավ։ Կադրերում ակտիվ հրետակոծվող բարձունքը Մաճկալաշեն գյուղի մոտ գտնվող 322 մարտական դիրքն է։ Այ, Արցախի վրա 2023 թվականի սեպտեմբերի 19-ի ադրբեջանական հարձակման առաջին րոպեներից այս դիրքի ուղղությամբ հակառակորդը կիրառում էր D20, D30, տոս զինատեսակներ։ Տեսանյութում լսվում է աշխարհազորային գումարտակի հրամանատար Սամվել Պետրոսյանի անհանգիստ ձայնը, որը դիտակետից փորձում է կապվել արկերից ծխի մեջ կորած դիրքի ավագ Վանիկ Գևորգյանի հետ։ Մարտունու շրջանում ձևավորված 31-րդ աշխարհազորային գումարտակը Կարմիր շուկայից Մաճկալաշեն ընկած հատվածի 319-ից 322 մարտական դիրքերի պաշտպանությունն էր իրականացնում։ Սեպտեմբերի 19-ին այս հատվածից հակառակորդի ճեղքման բոլոր փորձերը կանխվել են։ Մարտերի ընթացքում գումարտակից զոհվել է երկու աշխարհազորային՝ Էդուարդ Բարսեղյանը և Հրայր Մաթևոսյանը։